Շաբաթօրը Նինոց Մինայի մշակույթի պալատում հանդիսավորությամբ նշվեց բանաստեղծ մշակութային գործիչ Վրաստանի հայգորողների վերնատու միության նախագահ Ժորա Սնխչյանի ծննդյան 65-րդ հոբելյանը։ Լրացավ նաև վաստակավոր գործիչի գրական գործնեության 45-ամյակը։ Հանդիսությունը բացեց և ողջունի խոսքով ելույթ ունեցավ մշակույթի և սպորտի ծառայության, կրթության և մշակութային հուշարձանների պահպանության բաժնի պետ Լավրա Վարժապետյանը։ Человек с высоким интеллектом, широким диапазоном знаний, с блестящим литературным дарованием, ораторским мастерством. Об этом знаем все мы, общественность Нинуцминды и далеко за его пределами. Так уж сложилось, что свыше 20 лет я знаю Жору Сыныхчяна по совместной работе. Райком комсомола, райком партии, редакции районной газеты «Аршалусь». И сейчас служба культуры Нинуцминского муниципалитета. За это время я убедилась, что этот человек – не может работать просто так. Он должен отдаваться своей работе сполна. В любое мероприятие он может вложить такую изюминку, чтобы это мероприятие превратить поистине в событие, и в событие незабываемое. А нам остается пожелать ему здоровья и долгих лет активной творческой жизни. Разрешите пригласить на сцену виновника сегодняшнего торжества. Թվում է աշխարհը թատրոն է, իսկ կյանքը անիմաստ պիես, խաղում ենք ով ինչպես կարող է, թվում է աշխարհը թատրոն է, ձանձրույթ է, ցավ ու դավ ամենուր, մեր խաղը ոչ մեկի սրտով չէ, թվում է աշխարհը թատրոն է, իսկ կյանքը անիմաստ պիես. Սկսում ենք Վրաց աշխարհի անվանի հայորդի ակնառու մտավորական և հասարակական քաղաքական գործիչ բանաստեղծ Գևորգ Ժորա Սնխչյանի ծննդյան 65 և ստեղծագործական գործունեության 45-ամյակներին նվիրված հանդիսույթը։ Իմ արմատները այս հողի մարմնում խրված են ամուր, և կենցաղյութիս երակներն հզոր, դեռ լիքն են ու ջեր։ Ես որդին երկրի հավատարիմ եմ կարգին ընդհանուր ու չեմ հանդուրժում գոյախ տոտող սեփականատեր։ Դարի սպորտկումի գիտակցությամբ եմ միշտ առաջնորդվել, եղել ուղեկից ու սադար եղել լավին ու նորին, ու թե տեսել եմ մեկը հանուրի հոգուն է թեքել, ջնջել եմ նրան իմ ծանոթների ազնիվ ցուցակից։ Կարոզի կանչով ետանգի տքով, մեր սուր հայր է միրի կայասան։ Եկան տեսելու ծովը լույսերին, և հագիտ լիչը կոսեման։ Մեր կուս լուտուս մեր կայոց պյուկին, երբաց ենք մայքով ըկվան։ Կարգի
Мое большое уважение и почтение вам, Заждандович, как талантливому человеку, деловому, полному энергии и работоспособности. Мы все восхищаемся вашей многогранной деятельностью, которая основана на высоком профессионализме, порядочности, чутком отношении к людям. Вы для нас очень мудрый, ответственный и очень хороший руководитель. Мы вас все очень любим, уважаем. И сегодня музыкальная школа, и коллектив, и все ученики, мы все вместе поздравляем вас с таким знаменательным днем, с вашим 65-летием. Желаем вам, в первую очередь, конечно, крепкого здоровья, хорошего настроения, терпения, благополучия вам и вашим близким. Будьте всегда здоровы, энергичны, и пусть источник вашей энергии никогда не иссякнет. Спасибо вам за то, что... Միջոցառմանը ներկա էին պատվավոր հյուրեր Վրաստանից ու Հայաստանից, այդ թվում գրողներ, գործարարներ, վիրահայ հասարակության ներկայացուցիչներ, ներկա էին նաև Նինոց Մինդեի ղեկավար կազմը, Հանձինս Խորհրդարանի համամասնական պատգամավոր Սամվել Մանուկյանի, Սակրեբուլոյի նախագահ Սմբատ Կյուրեղյանի և Գամգեբելի Գագիկ Կարսլյանի։ Միշտ շփվում եմ Ժորասանարչյանի հետ, և պետք է ասեմ, որ մետավորական հասարակական գործիչից բացի նա ունի առավել լավ հատկանիշներ, այն է նախաձեռնող, կազմակերպող և իր նախաձեռնած և կազմակերպած աշխատանքները մինչև վերջ հասնում։ Այնպես որ այդ տեսակետից Նինոց Մինդայի ունից պարտադիր կանգիոբայում կուլտուրայի, սպորտի, երիտասարդների և գենդերային հավասարության ծառայության բախտը բերած։ Ես ուզում եմ մի փոքրիկ համեմատություն անցկացնեմ Վերնատուն կոչվածի անցյալի և ներկայի միջև, որովհետև
բավականին շեշտվեց եւ խոսվեց դրա մասին, երբ 19-րդ դարի սկզբին 20-ի 19-ի վերջին 20-ի սկզբին 1899 թվականին Հովհաննես Թումանյանը ստեղծեց Վերնատունը, 4-րդ հարկում էր դրա մարկոշես Վերնատուն, եւ այդ Վերնատան անբաժանելի անդամներն էին Ավետիք Իսահակյան, Ղազարոս Աղայանը, Դերենիկ Դեմիրճյանը, Լևոն Շանթը, Նիկոլ Աղբալյանը, եւ այսօր այդ միությունը ղեկավարում է Ժորա Սնխչյանը. Հարցս մեծությունների համեմատության մեջ է, ասվածս ավելի ճիշտ, թե ինչ կանով է մեծ Ժորա Սնխչյանը իր գործում, իր աշխատանքային գործունեության մեջ և իր այն բնագավառում, որը կոչվում է պոետ, որը կոչվում է բանաստեղծ, որը կոչվում է հասարակական գործիչ։ Այնպես որ ուզում եմ այսօր մունիցիպալիտետի անունից շնորհավորել Ժորա Սնխչյանին իր 65 ամյակի կապակցությամբ և ստեղծագործական գործունեության 45 ամյակի կապակցությամբ, ցանկանան այն ամենը, պարոն Սնխչյան, ինչը հարազատ է ձեր հոգում, ինչ կցանկանայիք դուք ձեզ, այնպես որ մունիցիպալիտետի աշխատակիցների և Գանգեոբայի կողքից մենք ցանկանում ենք այն ամենը ձեզ, որը ձեզ անհրաժեշտ է այս պարագայում ձեր կյանքում։ Դու հրաշքյուլա եւ հույսի Աստղիկ, մի վառ, փայլ գտուն համաստեղության, որի հասակը ով գիտե, քանի աստեղատարի, որին դերքում ոչ ոք չգիտե, քանի արևներ, մանկիկ իմ լուսե, աշխարհս եկել արևածագին, եկել է սրկել սրե աչքերով, որ մեր կարոտը կյանքի վերածես։ Ի սրտե շնորհում եմ այն արդին, որ դուք 65 տարիների ընթացքում եղել եք ժողովրդի անբաժան մասը, և դուք մեծ հրումա ունեք մեր մունիցիպալիտետի, ընդհանրապես վրացահայության, հայեցության մեջ։ Գիտեք ինչ, երբեմն մարդիկ իր գործի մեջ անում են այնպես, ինչպես իրեն է ձեր ընտրում և հարմարվում են։ Դուք այս գործի մեջ, ընդհանրապես հայեցողության մեջ, դուք չեք հարմարվում։ Հարմարվում եք այն, այնպիսին, որպիսին մեր ազգը, մեր հայ ժողովուրդն է պահանջում այս պետության մեջ։ Ես ինձ սրտի շնորհավորում եմ նաև այն արդիվ, որ դուք ժամանակի մարդ լինելով հանդերձ ձեր հակողն է եղել բոլոր տեսակի պաշտոններ, դուք չեք զլացել ոչ մի պաշտոնում, և լավ, և ցածր, և բարձր, այնուամենայնիվ ձեր աժանիկները դուք պահել եք միայն մարդ լինելով և պաշտոնը գերազանցելով։ Երբեմն մարդիկ իր պաշտոնը ունենում, երբ լավ աթոռներ ունենում, երբ բարձր դիրքեր ունենում, նրանք ինչ-որտեղ փչացնում են, բայց դուք գերազանցրել եք այդ բոլոր ձեր հասանելի աթոռները և փառքերը։ Ես ևս մեկ անգամ շնորհավորում եմ մունիցիպալիտետի Սագրեբլոյի 25 պատգամավորի կողմից, և ի սրտե այն մեր բոլոր նենոս մինդացիներին, որոնք այստեղ ներկա են։ Գևորգ Սնխչյանի գրական և հասարակական գործնեությունն աննկարագրելի է։ Նա կարողացել է ստեղծել Վերնատուն գրական միավորումը, բացի այդ մեծ ներդրում է ունեցել Աղայանական օրվան հիմնադրման մեջ։ Բազմաթիվ գրքերի հեղինակ Գևորգ Սնխչյանն թե իր ծննդավայրում, և թե Վրաստանի խորհրդարանում, թե պետական գրասենյակում, և թե ինքնակառավարման մարմիններում, թե տեղական թերթի խմբագրություններում ու մշակույթի բաժանմունքներում, հասարակական, քաղաքական կարևոր գործնեության կապակցությամբ շնորհավորանքի խոսքեր հղեցին հասարակական ակտիվ գործիչները։ Սրտան շնորհավորելու մի հրաշալի ճավախցու, մի հրաշալի հայի մտավորականի, որը իր ոչ գիտակցական կյանքը նվիրել է մեր ժողովրդին, մեր ազգին, մեր երկու տարավոր բարեկամ ժողովրդների, մշակույթին ու արվեստին։ Դ
Да им шат харгажан, церборолі комітс, сільбац, харкват зазнаврутюн, мер жора сенахчанне. Я вас сьогодні чим гаджу мож? Жораї ватсун хінгам ягне, айлін тагара гісме дазме мож, вару сенахчанне хісунам ягне, вороведе вже ардакіне, дерайтка ватсун хінгчі, інке ір ардакіну хісун дарегані мехрашалі азнаврутюне. Ангезасац, ес 30-35 тарі цавелі ճանաչում Варус Սնեխչյանին, իմ ավագ եղբայրը, հրաշալի մտավորականին, անգեծ ասած, գիտենալով նրա գործունեությունը, դժվար է եղել եպավականին, բայց արժանապատիվ ձևով նա կարողացել է լինել իր ժողովրդի կողքին, իր ազգի և իր հարազատ նինոթվին դացիների և ջաղացիների կողքին. Երևակայեք մի բան, ճավախքի տղան կննվելով մայրաքաղաքում, Թբիլիսիում, նա եպ 92 թվականին դարձավ անգախ Վրաստանի խորհրդարանի պատգամավորը եւ պատիվ է մեզ բոլորիս, որ երբ 1995 թվականին ընդունեց սահմանադրությունը, այդ սահմանադրության տակ, այսօր Թբիլիսիում պարլամենտի շենքում կա մեր հարգարժան Հոբելյանի Ժորա Սնեխչյանի ստորագրությունը։ Շնորհավորում եմ այդ առիթով պարոն Սնեխչյան, նաև իմ շատ սիրելի ժողովուրդ, դուք գիտեք, երբ 1899 թվականին մեր հրաշալի Թումանյանը ստեղծեց Վերնատուն գրողների միությունը, անցավ մոտավորապես 1 տար եւ 1997 թվականին այս հրաշալի ճավախցին իր ոչ լուման ներտնելով ստեղծեց, հավաքեց բոլոր կերչի մարդկանց անգախ տարիքից, երիտասարդների, մանուկներին, հավաքեց մի տեղ, որպեսզի կարողանան այս մեր մտավորականները, արվեստի քաղաքականության գործիչները իրենց ունակությունները հասնել եւ ճանաչելի դառնալ աշխարհին մեզ բոլորիս։ Шейцвала вардзияк имас моцмобс, ар шецвилац миндак эра саоцнебо мепискарзе. Тамар мепе да вибрунда, тетри мармарилос тахце. Могесар мебит патону жора, гилоцал табадебис хэс мравалз дайсарит та упалик паралет. Дрес ме цармогидгент, батон и жорас, да цер лекс, эс дила. Эс дила титкос, артко мит сундкас. Кацхада диди гами соц неба. Вид гансац медилис, нет ари сундкма. Вид габрицебис, кацхиос неба. Дамсне ли уплис, мацне кетили. Քարձուլեբրիվադ մտխինավս կետիլար չուլիս վարդիվի տուչս մոց խոյտիլի խիմիլի արիս նատլիս ես դիլա, միմ տեվեբելի սատնու այս է, վիտ սասո դիլամ զիզ գիրգույն զիդգավս, թիտքո սուլ շիգան մալամո գիծ խեպս,
ღვთისიყვარული ვითარცა სიტყვა. О, სულ საღდგომა თამოკვეთილო, ჩემი ცხოვრების დილავ კეთილო. Ես այսօրվա Հոբելյանին վաղուց եմ ճանաչում, ճանաչում եմ և որպես ընկեր, և որպես ղեկավար, և որպես հարևան։ Խոսքեր չեմ գտնում, որպեսի ասեմ այն, ինչ իսկականից զգում եմ։ Նա այն մարդն է, որ որտեղ որ նա աշխատել է, ղեկավար պաշտոնի է եղել, թե հասարակ գործի եղել, նա միշտ իր գործը կատարել է ամենայն պատասխանատվությամբ, նախաձեռնող եղել բոլոր ժամանակներում, սկսած շրջկոմից, կոմիտե շրջկոմից, ամեն, նա ինքան արժանիքներ ունի, ինքան օժտված է մեծ տաղանդով, որ նրա նմանը կարող է մի քիչ ինչ-որ ավելի մեծամիտ լինել, դիրք դնել, բայց ինքան մատչելի ու հասարակ մարդ է նա, որ երբեմն մոռանում ենք, թե ինչպիսի արժանիքների տեր է նա։ Մենք շատ ենք հարգում ու սիրում մեր ղեկավարին, մեր ընկերոջը, և այսօրվա հանդիսությունը իրոք արժանի էր, նա այս հանդիսություններին, իրոք արժանի էր։ Բազմապղեց ստեղծագործողն ու վիրահայության հասարակական կյանքի ակտիվորեն ընդգրկված Գրչի Մշակը բազմաթիվ մեդալներ ու շնորհակալագրեր է ստացել կարևոր պետական անձերից։ 65-րդ տարեդարձի կապակցությամբ բանաստեղծի շնորհավորանքի ողջույնի խոսքը հղեց Վրաստանի վիրահայոց թեմի առաջնորդ Վարդգեն եպիսկոպոս Միրզախայնյանը։ Ուղերձը հանձնեցին Նինոս Վինդայի և Ախաքալաքի հոգևոր դասի ներկայացուցիչները։ Երեք տարի է մեր Ռաֆայել Ջավախ մշակութային կենտրոնում արդեն համատեղ աշխատում ենք։ Նա մի մարդ է, որ բոլոր մշակութային կառույցները միավորեց և միասին աշխատում ենք, միասին փորձում ենք մեր ազգայինը, մեր ժողովրդականը ցույց տալ, վերանել ու դրա մեջ ամենամեծ դերը պարոն Ժորա Սնխչյանին է, եկեղեցին, մշակույթը, մեր այս պետության մշակույթը միախառնվելով ու այս բեմից հաճախ ցույց է տալիս բոլորիս մեր խոնարհումը և շնորհավորանքը, և ինձ համար և Տեր Տաթևի համար շատ ուրախ ենք, որ ճանաչում ենք, շատ ուրախ ենք, որ իր հետ աշխատում ենք, շատ ուրախ ենք, որովհետև նա մեզ համար ուսուցիչ է, և աշխատասիրությունը և հայրենասիրությունը և իր նվիրումը անգամ մեծ է, որ իրենից դուրս է բխում։ Պարոն Ժորա Սնխչյան, ինձ սրտեն շնորհավորում ենք։ Եկեղեցին, քիչ հետո մեր Տեր Տաթև Քահանա Մարուկյանը կկարդա սրբազան օր, որ ճանապարից հետ դարձան ճանապարը լավ չլինելու պատճառով։ Եվ մեր Ռաֆայել Ջավախ մշակութային կենտրոնի աշխատակազմով շնորհավորում ենք քեզ, բարի մարդ, աշխատասեր մարդ, ստեղծագործող մարդ, մի խոսքով մեծ մարդ, շնորհավոր։ Գիրոշնության և գնահատանքի արդ հարազատ զավակ մեր սուրբ եկեղեցու մեծարգո տիար Ժորա Սնխչյան։ Հարգաժան պարոն Սնխչյան, վիրահայոց թեմի հոգևոր դասի պաշտոնեության հավատացյալների անունից շնորհավորում ենք ձեզ 65 ամյակի առիթով։
Հարուստ ու հագեցած են ձեր տարիները, աշտար վաստակը նվիրյալ մտավորականի։ Ցավի մեջ կերտված ազգային մեր լավատեսությունը, վաղվա նկատմամբ հավատը, որ խարիսխ է դարձել մեզ գաղթից, եղեռնից, պատերազմներից փրկվելու ու վերածնվելու համար, ծլարձակելու ծաղկել է ձեր ստեղծագործություններում։ Կառնու աշխարից բերած ձեր պապերի կարոտը վերածվել է ոչ թե լացի, այլ բանաստեղծության, կարոտի կանչի, որ պիտի հնչի մինչև լուսավոր մի օր վերադառնա այն ակունքներին, որտեղից սկիզբ է առել։ Ավելին, այդ կարոտը լուրսար ծագում է ձեր շուրջ համախմբելով հազարավոր մարդկանց։ Եվ Նինոս Մինդայի շրջանային վարչությունում ստանձնած ձեր պատասխանատու աշխատանքում, և Վրաստանի հայ գրողների վերնատուն միությունում, և Ռաֆայել Ջավախ կրտամշակութային երիտասարդական կենտրոնում դուք կերտում եք ազնիվ հայորդու, նվիրյալ քաղաքացու կերպարը, ուղենիշ դառնալով շատերի համար, անտամակցելով Հայաստանի և Վրաստանի գրողների միություններին, դուք դարձել եք ոսկե կամուրջ հնամենի երկու ժողովուրդների մշակութային կապերի ամրապնդման ու զարգացման սուրբ գործի համար։ Հայոց և վրաց պետական բարձրատյանների կողմից ստանձնած ձեր պարգևներն ու շքանշանները խոսում վկան են այն վստահության, որ տածում է ձեր նկատմամբ քրիստոնեական օազիս հանդիսացող այս երկրներում։ Անթիվ ու անհամար են այն բարի գործերը, որ կատարվել են ձեր կողմից։ Մեր մաղթանքն է, որ դուք, որպես բարի սերմնացան, շարունակեք մշակութային ու հոգևոր սերմեր ցանել մարդկանց հոգիներում, և թող դրանք մարդկանց սրտերին բերեն սեր։ Բազմել է թագուհին վրաց, եկել է դարերի խորքից, ճերմակ է հանդարձը նրա, ճերմակ է գահը մարմարից, եկել է դարերի խորքից, եկել է դարերից միջին, բերել է փառքը քարտվելոց, արիքնող ճագատին իր ջինջ, բազմել է խորումը լրին, իր երկրի նոր բախտի մասին, օրերն են, դարերն են վկա, վկա է վարձյան վսեմ, թագուհին մեզ հետ այսօր, բաբախում է սիրտը նրա, ճերմակ է հանդերցը լուսե, ճերմակ է գահը մարմարից։ Կյանքի 65-ամյա տարեգրության, 45-ից ավելի տարիները գրականության, հրապարակախոսության, հայապահպանության, հայրենի եզերքի ծաղկման ու զարգացման նվիրված ճանաչված ստեղծագործողին հայրենիքում այլ կերպ են վերաբերվում, որովհետև հարազատ Նինոս Մինդայի հայապահպանման ուղղված նրա քայլերը անընդանալի են։ Ես կարդալով թեգուզ և միայն ինձ ուղղված շնորհավորանքները համացանցից, ես հիմա ընթերցում էի իմ բարեկամների Արմեն Ղարսլյանի, Նիկինե Մաղթյանի, Վիրահուս թեմի առաջնորդի ուղարկած ուղերձները ու պատկերացնում էի, թե ինչքան առջևում գործ ունեմ։ Պարզվում է, որ ես դեռ ոչինչ չեմ արել ու ամեն ինչ սկսելու եմ սկզբից, որտեղ արդեն այլ ժամանակներ են, այլ իրականություն է։ Եվ այս իրականության մեջ միակ ճշմարտությունը մեր եղբայր ժողովուրդներին միասին քայլելն է, նոր մշակույթ ձուլելն է, հայ-վրացական ընդհանուր ազգային մշակույթ, որը ընդգրկի մեր երկու իմաստուն և հնադարյան ժողովուրդների մշակույթների խտացումները, դա լինի գրականության մեջ, դա լինի պարարվեստում, դա լինի քանդակում, դա լինի գեղարվեստում, կերպարվեստում և ամենուր։ Ապրելով Վրաստանում ես միշտ զգացել եմ այն թիգունքը, որ գալիս է մայր հայրենիքից, Սպյուռքի նախարարության միջոցով, Ջավախքի աջակցության հիմնադրամի միջոցով, որ ուղերձ էին նղել այստեղ, հայաստանյան մշակութային կրթական նախարարությունների միջոցով, ու դրանց իրականացումը մշտապես կապել եմ իմ երկրի Վրաստանի համահունչ համապատասխան կազմակերպությունների, այդ առաջին հերթին իհարկե գրողների միությունների։ Խորին շնորհակալություն նրանց, շնորհակալություն մեր հասարակությանը, որոնք եկան
շնորհակալություն հարևան շրջաններին, մեր ախալ քաղաքին, Թբիլիսին, Հայաստանի հարևան շրջաններին, իմ բոլոր բարեկամներին, որոնք այդքան բարձր, սակայն ապառիկով գովում են ինձ և մեջ տեսնում են ինչ-որ ապակա ծրագրերի իրականացնողի։ Սա ամենակարևոր դասն է, որ ես կաղեցի այսօր։ Իսկ առջևում դեռ գործեր են, գործեր կապրենք, կտեսնենք։ Հատկանշական է այն, որ հարուստ գրական աշխարհ ունեցող ստեղծագործողին շնորհավորեցին և իրենց նվերները հանձնեցին գրչակից ընկերները։ Ժամանակի մեծագույն բանաստեղծին ուղված բարեմաղթանքներով ելույթ ունեցան պատմաբան Ալբերտ Իստոյանը, Աշուղ Ալիք Քսպոյանը, ումսանը կատարեց Գևորգ Սնխչյանի և Ալիք Քսպոյանի համատեղ ստեղծագործությունը։ Եվ այսօր ուզում եմ ասել, որ տոն է իրոցին դարին, աննախադեպ տոն, քանզի նշվում է Հոբելյանի մի մարդու, որը անմնացորդ նվիրել է իր կյանքը ժողովրդին և ծարայել է ժողովրդին։ Քանզի նա գիտակցում է, որ ամենաբարձր առաքելությունը դա ծարայել է ժողովրդին։ Ես չեմ ուզում շատ երկար ասել սիրել ժողովրդին։ Ինչ կարող ասել նարդու շատ, կարել է երկու ժամում ասել ժորայի մասին։ Աստված նրան պարգևել է, տվել է ամեն ինչ։ Պատկերացրեք, այո, ամեն ինչ, նա կարող է ամեն ինչ։ Միայն ցանկանում եմ, որ Աստված իմ ընկերոջը տա առողջություն, որ կարողանանք իրար հետ հետագայում ևս ծառայել մեր ժողովրդին։ Մեծ նվերը իմ մանկ ընկերոջ համար կլիներ, որ հնչեր նրա բանաստեղծության վրա գրած երգը, որը դարձել է շատերի համար առաջնահերթություն։ Մարմար կսկի բակու գյալի, մարատ աղջիկ ունես դու, ոնչանա եմ ծանգի ծալին, Thank you.
միջոցառման թեևս ամենահանդիսավոր պահը կարելի էր համարել թորների կողմից կատարածնը վրա, ովքեր փոխեցին պապի հասարակ պիջակը տարիների ընթացքում ձեռք բերած այն բոլոր արժեքավոր շքանշաններն ու մեդալները կրող պիջակով։ Ի դեպ, այս կերպ բանաստեղծն առաջին անգամ ներկայացավ հանդիսատեսին։ Սրտաց խոնարհում եմ բերում բոլոր նրանց, ովքեր այսօր պատվեցին այս օրը, իդեմս իմ շրջանի ղեկավարների պարոն Կարսլյանի և պարոն Գյուրևյանի, մեր գրական հասարակայնությանը, մշակույթի գործիչներին, մեր գյուղապետարանին, մեր ծառայության պետերին, Սագրեբուլոյի դեպուտատներին, բոլոր նրանց, որոնք թանկ են իմ համար, որոնք ապահովում են մեր ժողովրդի բարեկեցիկ կյանքը և կենցաղը և ամեն օր անում ամեն ինչ, որ երկրում ամեն ինչ բարի լինի և բարվոք։ Ես իմ հոգևոր բոլոր լիցքերով այսօր ողջունում եմ մեր հոգևոր հայրերին, ջավախքի, իդեմս Տեր Արմաշի և Տեր Տաթևի, սրտանց շնորհակալ եմ Ֆիրայոս Դեմի առաջնորդին, որը Գորի քաղաքից վերադարձավ առավոտյան մեքենայի անսարքության պատճառով, Թիվլիսյան ողջ պատվիրակությունը չկարողացավ գալ, որտեղ մեքենան ունեցավ լուրջ վնասվածք և ստիպված եղավ հետ դառնալ, ավելի դեռ Աստվածքի դեգուցե և դեռ այնտեղ։ Իմ սիրելիներ, իմ բարեկամներ, իմ մանկության ընկերներ, իմ գործընկերներ, ճիշտ եք ասում, ինձնից և հողագործ դուրս կգար, և հովիվ դուրս կգար, և կարող է գործարար դուրս գալ, ով իմանա, ինչ մտածեի դուրս կգար, ես իմ ճանապարհ ընտրեցի, ես գնացի իմ ճամփով, ուտաստված, որ մենք էլի հանդիպենք այսպիսի լավագույն առիթներով, հանդիպենք մեծ ու փոքրով, հանդիպենք կարծես հաշվետու նման միջոցառումների, ու այդ հանդիպումների ժամանակ ծրագրենք մեր լավը, մեր վաղվա օրը, ծրագրենք, թե ինչպես անել, որ ջավախքում ավելի ամուր ապրենք, ավելի բարեկեցիկ լինենք, զարգացնենք այն, որը կլնի և իմ հարս Վրաստանի, և իմ հարս մեր ժողովրդի։ Ես գոհ եմ ձեզանից, շնորհակալ եմ, որ եկաք, խորի շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր պատվեցին, սկսած առաջին շարքի մեր ղեկավարներից, մինչև վերջին շարքում նստած մեր երիտասարդները։ Վերջում ելույթ ունեցավ Հոբելյար Գևորգ Սնխչյանը։ Նրա շնորհակալությունն ու երախտիկը հայտնեց իր 65 ամյակը այսպես բարձր մակարդակով նշելու համար։ Ասաց, որ իր ստեղծագործական պաթոսը հայրենի ջավախ աշխարհն է, բազմաթիվ արվեստներով խաչված Թբիլիսյան կոլորոտը, իր ծնող ժողովրդի հերոսական պատմական անցյալը, լուսավոր ներկայն և խոստումնալից ու պայծառ ապագան։